Ռուսաց, չգիտեմ, չափազանց։ Ոչ չափ ինֆորմացիա է։ Ով կկարանք մենք այսօր ամսական 170, 160 միլիոն Ռուսաստանից տրանսֆեր ա գալիս, ճիշտ է թե ոչ։ Որ մեր ժողովուրդը կարողանա ապրել։ Մեր երկրից մի կոնյակ գինի տարեկան 3 միլիարդի գնման դեր, որ դա փակվեց։ Գյուղատնտեսություն փակվա, գինեգործությունը փակվա, կանագործությունը փակվա։ Դա Եվրոպան չենք կարողանալու։ Աշխատող ուժը մենք ունենք մոտ 5-700 հազար հայ, որ գնում է Խոպան, աշխատում է, իր տունը փող ա բերում, որ դրանք չգնացին։ Ինչ ենք անելու, գազը դառավ Եվրոպայի գնին, 600-800 դոլար, ինչ ենք անելու։ Ձեր ցավը տանեմ։ Մի հատ Եվրոպան եկավ օդի մեջ, Մակրոնը այսօր կա, վաղը չկա, նա արդեն 7%-անոց մարդ է։ Հիմա Մակրոնի վրա մենք հույս ենք դնում։ Ինքը իր երկրում 7% չի ընտրվելու։ Մենք հույսը ում վրա ենք դնում։